Բարձրացրեց իրավունք TV տաղավարում, հյուրընկալել ենք Կոռուպցիայի հակազդման ասոցիացիա կազմակերպության նախագահ, ազգային ճակատի ղեկավար Ալեքսանդր Ամարյանին։ Շնորհակալություն, պարոն Ամարյան, հրավերն ընդունելու համար։ Պարոն Ամարյան, մեր վերջին հարցազրույցից հետո բավական մեծ աղմուկ եղավ, հա, դուք զենքի վաճառքի հետ կապված մի շարք բացահայտումներ արեցիք, և այսօր արդեն կան քրեական գործեր հարուցված, մասնավորապես Դավիթ Գալստյանին, այս ավելի հայտնի որպես պատրոն Դավիթ։ Կուզեի նախ այս գործի մասին, հա, ձեր կարծիքը, տեսակետը։ Ուրեմն ցավալին է նա, որ մենք այս գործի հետ կապված էլի կապանք ենք կրայիններին, որը որ պետք է ջարդվի։ Զենքի հարկու վաճառքը Հայաստանում եղել է 90-ականների սկզբերից։ Ու հաշվի առնելով իրավիճակը, որ եղել էր Ղարաբաղյան տարածքում, Հայաստանը մեծ քանակությամբ զենքեր է մտել։ Զենք ներմուծող է եղել Խաչատրյան Արմակը, 6 Boeing ինքը զենքաբերել Հայաստան։ Բացի զենքից, ավտոմատներից, պատրոններից ինքը բերել է և պատրոների լինյան, օրիգինալ ասած լինյան, ոչ թե ասենք լիցենզիոնից հարկածը, ու բերել է ձերի, բայց ուր են դրանք կորել, ոչ ոք դրա Ղարաբաղ գաղափարը բան հասկացողություն չկա, ոչինչ ենք կարող գտնենք։ Հետագայում 88-ից հետո մեր մոտ զենքի ներմուծումով զբաղվել է հայտնի ամերիկահայ զենքի բարոններից մեկը, Սարգիս Սողանալյանը, և մինչև 11 թիվը ինքն էր սպասարկում Հայաստանի պահանջարկը զենքի հետ կապված, ու բացի դրանից էլի փոքր խմբավորումներ են եղել, որոնք զենք են բերել։ Բայց Սարգիս Սողանալյանը եղել է ժամանակին, ուրեմն իրան Վերովկան արը և ձևակերպել են որպես ԿՀՎ-ի, ամերիկայի բանցարուի գործակալ։ Ցանկացած զենքի վաճառք, որը կատարվել է Հայաստանում, ամերիկյան հատուկ ծառայությունը, ամերիկյան ղեկավարությունը և խոշոր պետությունների ղեկավարությունները բոլորը տեղյակ են եղել։ Մեր մոտ զենքի վաճառքը առանց վերադասերի, այս առանց առաջի դեմքերի ընդհանրապես հնարավոր չի եղել, որտեվ կար թույլատրական մեխանիզմը, որը ներքին գործերով էր ձևակերպում, իտո դրանք միայն նախագահի մակարդակով պետք է կարգավորվեր։ Դենց որ հիմա Դավիթը մեր մոտ դարձել է ոնց որ հնարավորությամբ կրայնին, փորձում է սաղ ջարդել Դավիթի վրա։ Դավիթը ինքը իր նոր բիզնեսմենն է, որը սերից վերցնում է, անդե ծախում է։ Այն որ մեղադրում են իրան, որ ինքը պետք է պատրոները ծախի Թուրքիային, կներեք ծախել է Ղազախստանի ֆիրման, Ղազախստանից վերցրած պատրոները ծախել են Թուրքերին, այս Ղազախները տվել են իրանց, բայց ձևակերպել են չերս իրան։ Իսկ Աֆրիկայի վաճառված զենքերի մասին ինչ ասեք։ Աֆրիկայի վաճառված զենքերը եւս ծրագրային է եղել, հենց ՑՌՈ-ի կողմից ընդդիմության համար զենքի մատակարարումներն է եղել, դա եղել է Լիվիայում, Սուդանում, եղել է Սաուդյան Արաբիայում, զենքերը վերվել է հիմնական եվրոպական պետություններից, նախկին արևելյան Եվրոպայի տարածներից, այդ զենքերը տեղափոխել են ու վաճառել են։ Դա մենակ Հայաստանը չի եղել, դա ամբողջ աշխարհն է դրան զբաղվում։ Ադրբեջանը լավ վաճառել զենքերը, չերս Բուլղարիա, դիվանագիտական փոստով, սամալյոտներով տեղափոխել են զենքերը Աֆրիկայի պետություն։ Դա հիմնական մեղել է կենտրոնական հետախորությունը, Ամերիկայի կենտրոնական հետախորության կողմից հանձնարարությունները, որը մերոն կատարել են։ Դա է, բայց դա բան չկա։ Հետո հետագայում 2008 թվականին, ուրեմն Իրաքում կրակում է Ամերիկայի քաղաքացիներին սպանում, զինվորականներ, որը ստուգումներից հետո պարզվում, որ այդ զենքը Հայաստանից վաճառվել է Իրան, Իրանից գնացել է արդեն Իրաքում օգտագործվել է։ Ու դա դառնում է մեծ մեխանիզմ Հայաստան ղեկավարության վրա ճնշման համար։ Ինչ են անում
Ստորագրում եք բիոլաբորատորիաների պայմանագրերը, այդ թեմա մենք մոռանում ենք եւ սանկցիայի տակ չենք մտնում, բայց դա իրանց պրովոկացիոն վաճառքն է։ Եթե չէ, ուրեմն մտնում ենք սանկցիայի մեջ եւ պետությունը զրկում է շատ բաներից։ Այդտեղ մի ֆինանսավորումից Ամերիկայի կողմից եւ տարբեր բաներ։ Ну, այստեղ արդեն խառնվածալինով եւ Ամերիկայի պետ դեպարտամենտի ռեկավարի տեղակալը Ջոն Նեգրոպոնտեն իրան նամակագրությունը կա, որով ինքը ուղարկում է Հայաստանի նախագահին, պաշտպանության նախարարության ղեկավարը եւ ազգային անվտանգության։ Հետագայում զեկույցներով դեսպանատունը Ամերիկա, որ ուղարկում է, դրանք հրապարակվել են WikiLeaks սայտում, նամակագրությունները կա այնտեղ, որտեղ հստակերվում է, որ այդ զենքի արգով վաճառքի պրոցես ամերիկան անգամ լավատիրապետ է, ոչ դա միանշանակ իրանց կողմից սարքած պրոցեսն է եղել մերոնց վրա, մերոնք չհասկանալով դա բան արել։ 11 թվականին Սարգիս Սողոնարյանը մահանում է, բայց դրանից հետո շարունակում է ևս էլի շարունակել իր գործունեությունը Դավիթ Գալստյանը, բայց Դավիթ Գալստյանին նորից ուզում են դնել հսկողության տակ։ Եվ վերջի 2-3 տարվա այս աղմուկները ընդդեմ Դավիթի, դա հիմնականում նրանում է կանոն, որ Դավիթին պետք է մտնել կալպակի տակ։ Սա է և շուկայի հսկողությունը, ասենք թե Դավիթի ձեռից, ունենք մարդիկ, որոնք ուզում են դա իր ձեռից խլեն, Եվ դրա հիման վրա այս քրեական գործերն է, որը հարուցում է։ Կարծում եք Դավիթ Գալստյանը էլ ձեռնտու չէ այն մարդկանց, ովքեր իրեն ներդրել են եւ հիմա փոխարինող են փնտրում։ Ոչ թե փոխարինող, Դավիթ Գալստյանը ինքը չի ենթարկում Ամերիկայի հետախուզությանը, իսկ Ամերիկայի հետախուզությունը հիմա ուզում է ներքաշել այս երկու հոգու, որից մեկը հենց կապ ունի հետախուզության հետ։ Տոյս այդ մեկնել է հետախուզությանը տարբերատվյալները Հայաստանը, որտեղ ազենք ծախում, որտեղից ազենքը ստանում, եւ այդ հսկողությունը հիմնականում այ վերջի պատերազմի հետ կապված, որ բանա եղավ աղմուկները։ Մենք միշտ բան ենք անում, թե արտասումնը որտեղ գիտեր, որտեղ մեր մոտ ինչ կա։ Այո, հենց այդ հետախուզական գործունեությունը։ Իսկ Ադրբեջանն ակտիվ, իմ կարծիքով, ակտիվ աջակցել է եւ Ամերիկայի միացյալ նահանգները։ Ինչի՞ որ Ամերիկան պաշտպանել Հայաստանը, չէ՞։ ՆԱՏՕ-ի ներկայացուցիչ Թուրքիան օգտվում է բոլոր իրավունքներով, ինչ որ ցանկացած ներկայացուցիչ անդամ։ Եվ ինքը ստանում է բոլոր ինֆորմացիան։ Ուրեմն բոլոր տվյալները Ամերիկան տրամադրել է հենց Հայաստանի հետ կապված։ Քանի որ ասա կա ռուսական բազա, դրա համար Ամերիկայի համար մենք էլ ենք ընկնում թշնամական գոտի։ Եվ հիմա էլ այդ պրոցեսով Ամերիկան ուզում է մեզ նորից վերահսկի։ Պարոն Մարյան, այսինքն դուք կարծում եք, որ հին զենքը, հա, որ ասում են Դավիթ Գալստյանը վաճառել այս պատերազմում, այդպես չէ։ Ուրեմն հին զենք հասկացողությունը մի քիչ ատլասիտն է։ Ես գիտեմ, որ զենքը, որը հինն է եղել, առնվել է Դավիթի կողմից, տեղափոխվել են համապատասխան, ասենք թե մի պետություն, այդ պետությունում կապիտալ վերանորոգման են կանգնացրել, տեխնիկան, զրոյական վիճակով սաղվերանորոգվել է ու տեղափոխվել է Հայաստանը։ Դա ավելի էժան է, քան գնել նորը։ Խնդիրներ են լինում բոլոր պետական բաներում, դրանից այդ պետությունը տեղափոխել են, հեղաշրջում եղավ, խնդիրը առաջանում զենքի արդեն արտահանելու, մինչև նոր կանալ են անցալու, մինչև բանն անում, որտեղ բոլոր զենքի շարժը ամբողջ աշխարհով, դա հսկողության տակ է։ Առաջի դեմքերի անցատման խառնվածություն պարտադիր է։ Օրինակ, եթե վերցնենք Մալդավիա, Մալդավիայի նախագահն, եթե Ուկրաինա, Ուկրաինայի նախագահն։ Իսկ ինչպես ստացվեց, որ հերթը հասավ Հայաստանին, պարզվեց, որ այդ հին զենքի մեղավորը միայն պատրոն Դավիթն էր եւ ոչ Դավիթ Տոնոյանը կամ Վարչապետը։ Դավիթը դարավ Կրայնին։ Եկեք չմոռանանք, որտեղ է ծառը Դավիթ Տոնոյանը, մինչեւ Հայաստան գալը։
Ինքն եղել է Հայաստանի ներկայացուցիչ ՆԱՏՕ-ում։ Եվ ինչ կարգավիճակը եղա։ Ես բան չեմ կարող ասեմ, որովհետև ես փաստը չունեմ, որ ասեմ ոնց որ մի կարմիր ասեմ տպում է, որ գործակալի փաստաթուղթը։ Ես այդ փաստերը չեմ կարող ասեմ, բայց հրապարակումները ծերում է, որ Դավիթ Տոնյանը կապ ունեցել ՆԱՏՕ-ի հետ։ Դավիթ Տոնյանը շտապեց հարցազրույցով հանդես գալ եւ ասաց, որ ինքը որևէ հարցում կապ չուներ եւ նույնիսկ ասաց, որ փորձում էին կապ չունենա, քանի որ դա վերաբերում է Զենքին եւ այդ Զենքը գալիս է պաշտպանության նախարարության։ Դոյս ինքը ուզի, չուզի, ինքը Զենքի հետ կապ պետք է ունենա։ Ինքը չի կարող հետը չունենա։ Եվ մի բան է, Զենքի հիման վրա մեր մոտ բերվեց Հայաստան բիոլաբորատորիաները։ Նախկինում ես ասացի, օֆիցիալ գրանցված է 8-ը քաղաք, որտեղ գործում են բիոլաբորատորիաները, որոշ տվյալներով դա գործում է ոչ թե 8-ը լաբորատորիա, գործում է մոտ 30 լաբորատորիա։ ՆԱՏՕ-ի պրես ռելիզը, երբ որ ուսումնասիրում ենք, պարզվում է, որ մեր քաղաքի հիվանդանոցներից մեկը, որը չի համապատասխանում ինֆեկցիոն հիվանդ պահպանման նպատակով, բայց ընդ Վրաստանի լաբորատորիաներից մեկում ու ճիճկա լինելու հետևանքով վարակված ֆիլիպինցիներին 4 հոգուն տեղափոխվում են Երևան եւ որտեղ Պրոշյան փողոցի հիվանդանոցը, որը հիմա կոչվում է Արամյանց։ Եվ այդտեղ 4 հոգուն բերում պահում են։ Հիմա միացած բան, քաղաքի կենտրոնում համաճարակով հիվանդներին բերում են պահում են այնտեղ, որը չի համապատասխան։ Իսկ եթե մի հատ հոսքը գնար այդ հիվանդության, վիրուսը տարված է, ամբողջ Երևանը վարի էր գնալու։ Այդ չեմ ասում, կողքը նախագահականն է, կողքը նաերինն է, այս այն խոշոր և պետության համար զգալի օբյեկտները հենց այդ տարածքում։ Իդեպ դուք առաջին անգամ չեք հայտարարում այս մասին և որևէ հերքում մինչև այս պահը չի եղել։ Չէ լինի։ Չէ լինի, որտեղ ես փաստը ունեմ, ունեմ պրես ռելիզը, ՆԱՏՕ-ի պրես ռելիզը, որտեղ հստակ երևում է դա, բայց բացում է եւ։ Հետո մենք շատ մարդիկ կասկածեն մանանում Արա Սոյանի մահվան հետ կապված։ Ճիշտ է, սրտի կացված, կաձևակերպված բանը, բայց մարդիկ բան, ինչի հենց այն ժամանակ, երբ որ սկսեց բացվել բիոլաբորատորիաները, ինքը մահացավ։ Ինքը առողջ էր, ինքը իրան լավ նայում էր, հետևում էր, ու դժվար ինքը այդ ժամանակ, թեկուզ կորոնավիրուսը չկար, բայց վարակվեր ու ինչ-որ մի բանով մահանար կամ սրտի կաթվածը տային։ Այստեղ խնդիրները ախար այնն է, որ մենք պետք է բոլոր ինչ որ իրականացումը, այն որ ասում են վերլուծական տարբերակով, նայելով այլ տվյալներին, վերլուծել և ռեալը տալ ժողովրդին։ Ինչով է զբաղված այսօր այդ բիոլաբորատորիաները ձեր կարծիքով։ Ես կարծում եմ, մեր բանը իգիտություն բիոլաբորատորիա մի փոքր շեղումացնեմ, հրապարակումների մեջ պատերազմի ժամանակ մերոնք ռմբակոծում էին Բայդա քաղաքը։ Բայդա քաղաքում գտնվում է ադրբեջանական ամերիկյան բիոլաբորատորիան։ Եվ ով կարող ասել, որ դու ինչքան հիվանդ զինվոր ընդեց եկավ Հայաստանը, Ղարաբաղից։ Իսկ այդ զինվորները խեն են դտենց վարակվել ակտիվ։ Գուցե հենց բիոլաբորատորիաները տարածում են վիրուսները ընդեղ։ Խնդիր շատ կա։ Եվ բիոլաբորատորիայի գտնվել է միջազգային կոնվենցիայով, ամերիկան իրանք չունի կատարելու փորձարկում, թեկուզ իր պետությունը։ Բայց ինքը օգտվում է մեր պետության թույլ կողմերով, մեր մոտ է դա բացում, 2 կոպեկ փող են տալի։ Օրինակ առաջի բիոլաբորատորիայի փորձին որոշել են 5 միլիոն տան, հիմա 5 միլիոնը դարձել է արդեն 20-25 միլիոն։ Բայց պայմանագրի առաջի պայմանագիրը ստորագրվեց 9 միլիոնի չափով, միլիոն դոլարի չափով ու բացվեց Հայաստանում։ Բոլոր մարզերում կար։ Մենք ունենք աֆրիկյան խոզի ժանդախտ, որը բիոլաբորատորիան ուսումնասիրում է, դաժե միջև մեր մոտ հայտնվել։ Աֆրիկյան խոզի ժանդախտը մեր համար մի քիչ խորթ էր։ Բայց Լոռի մարզում 2007-8 թվականների միանգամից աֆրիկյան խոզի ժանդախտը վարակում են Լոռի մարզի խոզերի
հիվանդանը, խոզերը եւ 25000 խոզ ոչնչացվում հա։ Դոյս մեր տեսչանը նայք ինչ վնասա տարվում։ Իսկ ինչու այդ բիոլաբորատորիաները կորոնավիրուսով չեն զբաղվում, թե զբաղվում են, մենք տեղյակ չենք պարզապես։ Ոչ ոք տեղյակ չի, չնայած բոլոր բիոլաբորատորիաները կորոնավիրուսով զբաղվել են ու զբաղվում են։ Օրինակ Տաջիկստանում բիոլաբորատորիան, որը փակվեց ժողովրդի պահանջով, Կանադայից վերել են կորոնավիրուսի շտամերը եւ այդտեղ փորձարկումներ էին անում Տաջիկստան։ Հետո փակվելուց հետո տեղափոխել են այլ պետություն, այնտեղ հարևան գտնվում, որտեղ դա կարող լինի Ուզբեկստան, կարող լինի Ղազախստան։ Փորձարկումներ էր առնում կորոնավիրուսը չինական բիոլաբորատորիան, բայց անում էին էլի ամերիկացիները, քան որ գրանտերը շահել էին չինական եւ իրան գնացել էին այնտեղ բան անելու, փորձարկումներ անելու։ Դոյս այդ վիրուսները շատ մեծ հարցականա որտեից։ Մեր մոտ մինչև հիմա տենց էլ չգտան վիրուսի առաջի դեպքը, որտեից է եկել։ Այն կնոջ վրա բացեցին էջ միացնեց։ Մի մասը ասում են, որ դա Իտալիա, մի մասը ասում են Պարսկաստան է, իսկ գուցե դա հենց մեր մոտից է, որտեղ մեր առաջի հիվանդները 14 հոգին եղել են առաջի ինֆեկցիոն հիվանդանոցի հիվանդները։ Ո՞նց ես կարծում, եթե մարդը գիտի ինքը ինֆեկցիոն հիվանդանոցում պաշտպանելու պրոցեսը ո՞նց կարող ենք միանգամից 14 հոգի վարակվել։ Իսկ գուցե այնտեղից է սկսել։ Դա շատ հարցեր կան, որ դա պետք է արվի։ Մենք ունենք այս հիվանդությամբ հետևյալ խնդիրները։ Զենքը, որը միանշանակ պետք է հատուկ ուսումնասիրություն արվի, բիոլաբորատորիաները, թմրանյութները, որտեղ Հայաստանը տրաֆիկ պետություն է դառել։ Տրաֆիկի մեջքը կոտրեցին Սյունիքում, եթե հիշում եք, Նիկոլ Փաշինյանը հայտարարեց բավական բարձրագույն հայտարարությամբ, որ մարդպետն էլ նշանակվեց իրավապահ ուժերից, որպեսզի կոտրեր տրաֆիկի մեջքը։ Ցավոք չի կոտրվել, ու տրաֆիկը շարունակվում է։ Ինչ խոսքով ակնի։ Հիմա դաժը թմրանյութի տարածումներն են սկսել ցանցերով։ Ցանցում գրում ես, ինձ պետք է ես, ասում են, փողը փոխանցես հաշվին, դեպա օրինակ աջարապետին, այսքան գումար, այս կոդով, այն փոխանցում է այդ կոդով, կգնաս այս պարջեստի, այս մի տեղը մի բանից, կվեկարվես ընդը դրածը։ Ինքը վերկանում գնում է, վերցնում է, գալիս է, ոչ թե դրանով սահմանափակում է։ Ու շատ մեծ ծավալով հիմա մեր մոտ վերցրել են ու բան են անում ջարներին որպես թմրանյութի տարածողներ։ Պարոն Ամարյան, սահմանները փակ էին մինչև այժմ, ինչպես է սա տեղի ունենում, թե տեղական արտադրանքի, այսպես ասած։ Ցակացած սահման փակած վիճակով էլ սահմանը բաց է։ Ամեն բոլոր սահմանը չի կարա փակվի, իսկ պատերազմի ժամանակ ամենահեշտն է։ Վեկալենք Աֆղանստանի օրինակը։ Ոնց էին ռազմական ինքնաթիռներով հերոինը տեղափոխում Աֆղանստանից Ռուսաստան, Տաջիկստան, հետո մնացած դեպքը։ Դե մեզ մոտ անգամ ծխախոտի այդ մաքսանենգության մութ պատմությունը չբացահայտվեց, ոչ էլ հերքվեց։ Այո, չբացահայտվեց, ոչ ճիշտ է, ոչ հերքվեց, գործն է հարուցվել, բայց գործի շրջանակից աղմուկը ոնց որ թե լռեց։ Հիմա ինչ է եղել, շարունակում են գործը, ոչ ոք չի իմանում։ Դա ինչ որ կապված են հիմա ֆեյքերը։ Համացանցում, Facebook-ում շատ նյութեր է հրապարակվում հակասողական։ Բայց մեր ժողովուրդը առանց ուսումնասիրելու այդ փաստերը միանգամից արձագանքներ է տալի ոչ վայր։ Հիմնականում դա գնում են հակառուսական արտահայտություններ, հիմնականում դա գնում է հակառուսական շարժումների պրոցեսը, անդեմության դեմ կապված խնդիրները բացահայտումներ, սկսվել է կոմպրոմատների պատերազմը։ Բոլոր ղեկավարներ, առաջի, երկրորդ, երրորդ, չորրորդներ ունեն մեծ բազա կոմպրոմատների, ու իրար դեմ հիմա օգտագործելու են։ Այն ժամանակ, երբ սկսվի ընտրությունը, սկսել է ակտիվ կոմպրոմատների պատերազմը։ Արդյունքում աղմկոտ բացահայտումներ են սպասում ձեր կարծիքով։ Միանշանակ այո։ Մի շարք նյութեր մենք ունենք, բայց դա ոչ թե ինչ-որ մեկի ջրաղացին ջուր լցնելու, այլ եթե հանկարծակի ցանցային համակարգով շեղումներ լինի
հանցագործի կողմից շեղել ու ռեպի ուրիշտեղ, միանշանակ մենք դա բացահայտելու ենք։ Տվյալներ մենք ունենք շատ։ Համապատասխանուժային կառույցների համար ես կարամ հստակ ասեմ, ոչ մեկը իմ հետ չի գտնվում, տենց որ իմ հետ շատ են խոզարկություն արել ու մինչև հիմա 2009 թվականից ազգային անվտանգությունը խոզարկության հետևանքով արգրաված իմ դաժա համակարգչային տեխնիկան է կա իրանց մոտ։ Ես էլ եմ կրկնում, բոլորը դրանք հրապարակվելու են։ Պարտադիր չի, որ ես դա հրապարակեմ։ Ամեն ինչ պատրաստ է և կհրապարակվի։ Այն ժամանակ, եթե զգացվի, որ ինչ-որ այդ մարդկանց կողմից մեղքը շորընտալի ուրիշի վրա։ Մինչ մենք իրեն ժամանակ էլ ենք ասում, հիմա էլ ենք ասում, մենք դա չենք պատրաստում հրապարակելու։ Որտև հիմիկվա իրավիճակում Հայաստանի Հանրապետությունը ցանկացած կոմպրոմատային, ոնց ասեմ, հեղում կատարել է, փաստեր բացահայտել է, դա ավելի շատ խանգարում է մեր նորմալ բնակայան կյանքին, քան ասենք թե բանը։ Պատերազմից հետո ժողովուրդը պետք է մի քիչ ուշքի գա և լրացուցիչ դոզաներով պահել այն լարված վիճակում, ես դա համարում եմ սխալ։ Որ շրջանակներին է վերաբերում այդ բացահայտումները, պարոն Համարյան, իշխանություն, ընդդիմություն, բոլորի։ Այ մի հատ կինո կար, ժամանակի նկարահանել էին Որոգայթի։ Կա 7-ի արխիվները, կա և գործում է Հայաստանում, տենց ասեմ։ Եվ ցանկացած մարդու հետ կապված ինֆորմացիան կա։ Բայց ես էլ եմ կրկնում, քանի որ ամեն մեկ իր տեղում է, դրանք չի հրապարակվի։ Կարծում եք հիմա ամեն մեկ իր տեղում է, թե ժամանակը հասունանում է։ Դե հիմա ես էլ եմ ասում, օրինակ եթե պատրոն Դավիթին հիմա չդերփակալեն, գուցե եւ ես ցանկի պատմությունը դուրս չգալերես։ Փաստերով ով է եղել, ինչ է եղել, ինչքան գումարներ են ուղարկել Հայաստան ցանկի հետ, որ Հայաստանում կարողանան լրացուցիչ բաներ գնել, շատ բաներ կա։ Բայց ցավալին այն է, որ մենք այսօր մեզ պաշտպանելու համար, օրինակ, մենք սկսում ենք ուրիշին փնովելը։ Ժողովուրդ ջան, պետք է փնովել ուրիշին։ Ձեզ են մեղադրում, բար եղեք, պատասխան տվեք այնպես, ինչ որ կարելի։ Ես էլ եմ կրկնում, ինչ որ հրապարակում ա, եթե ուշադիր մասնագետը ընթերցի, դրա դաժը կերվա, որ քեզ շատ է ֆեյքը։ Նրա համար պիչ այդ ոնց ասած կուտ ուտելը, մի քիչ կոպիտ կրնի, բայց կուտը ուտելով սկսել ուրիշներին վարկաբեկելը։ Ամեն մարդը մտածի իր մասին, իր հարցերի պատասխան տա։ Դե պատրոն Դավիթն ասում է, սա ես մեղք չունեմ, Դավիթը բիզնեսմենն է, ինքը մեղք չունի, ինձ իրան ինչ հանձնարարում են, ինքը նայել արել է։ Առաջի դեմքերի հետ է կապված բոլոր պատրոնի գործարքները։ Առանց իրա ոչոք չի կարա ոչ մի բան։ Պարոն Համարյան, բայց պատերազմի ժամանակ բունկերում էր հայտնվել Դավիթ Գալստյանը, չզբաղեցնելով պաշտպանության նախարարությունում որևէ բարձր պաշտոն։ Լավ, մի բան ասեմ, եթե իրա սարքավորներ բերել են եւ փորձարկում են անում, եթե օգտագործում են, մարդը չի կա տենա ինչքանով է իրա սարքավորում աշխատող կամ ոչ։ Եվ պարզվեց պաշտպանության նախարարությունում որևէ մասնագետ չկար, որ նախապես ճշտեր այդ հին էր արտադրության նոր էր ինչ։ Ինչ ներ պաշտպանության նախարարությունում ոչինչ ի՞նչ մասնագետ կա։ Եթե ռազմական հետախուզությունը չաշխատի։ Եթե լարտեսներն է վլեփլեցուն եղը։ Հա, զինվորները կռվել են ու քաջավար են կռվել հարկ մեր վերևցների, բայց այն վերադասնա, որ սա համահանել է։ Այսինքն կարծում եք չի հաջողվելու ամեն ինչ բարդել Դավիթ Գալստյանի վրա և… Չէ, Դավիթի վրա բարդելը շատ դժվար կլինի, որտև Դավիթը որպես բիզնես օրենքով իրան դժվար դա կարողանան կպնեն։ Ճիշտ է, մի քանի ամիս իրան կպայն ու բաց կթողեն, կամ եթե դատապարտեն էլ, դա ողոքարկող է և դատարանով իր իրավունքները հստակ պաշտպանվի։ Դե եկեք հիմա նայենք, թե կուզենին անունը որտեղից է Սարգիս Սողանալյան։ Իրեք անգամ դատված է եղել զենքերի հետ կապված։ Ամեն դատելուց հետո ցեռուն էլ է հետ աշխատել։ Ամեն դատելուց հետո դա գրում է հիմնական ձևական բնույթ։ Պրոստը մարդկանց ներվերի բանին։
Դավիթը դուրս եկավ, հիմա ավելի ագրեսիվ ալնելու, ավելի բան ալնելու։ Բայց ով իսկով կարա հստակ ասել, որ Դավիթը չունի այդ նյութերը։ Ով ինչ ոնց։ Եվ եթե խոսի, կարող է իր կողքին հայտնվել նաև ավելի բարձրաստիճան պաշտոնյաներ։ Հիմա Վիկտոր Բուտի պատմությունը բոլորիս լավ օրինակ։ Մեր բնան օրինակացումը Վիկտոր Բուտը երբեք Հայաստան չի եղել։ Երկ հրապարակվեց Ռուսաստանում թատր ծինի, որտեղ Վիկտոր Բուտի անձնագրի էջն է տպած, այդ էջը նայում ես հայկական օդանավակայանի շտամպն է, մուտքը, Հայաստան, երկը չկա։ Հարց, ոնց ամտը, ոնց դուրս եկի, եթե մեր ղեկավարները դրանց գաղափար չունեն, կամ եթե մենք ոչինչ բան չենք ներկայացնում, Վիկտոր Բուտը ասի ինչ գործուներ։ Պարոն Համարյան, անդրադարձակ հակառուսական տրամադրություններին, ուզում եմ խոսենք նաև նախորդ չափած տեղի ունեցած, հա, ուժեղ Հայաստան-Ռուսաստանի հետ հանուննորմիության շարժման համագումարի մասին։ Դրան հաջորդեց այն, որ որոշ շրջանակներ, ընդ որում այն մարդիկ, ովքեր տարիներ շարունակ հայտնի են եղել, հա, որպես արևմտյան ինչ-որ չասենք լրտեսներ, հա, բայց մարդիկ, ովքեր աշխատել են արևմուտքի համար եւ այլն, եւ հենց նրանց կողմից ինչ որ հիստերիա առաջացավ, հա, այս շարժման հետ։ Հիստերիա պետք է միշտ լինի, որտեղ մարդիկ ամեն ձևի քարոշություն տանում են հակառուսական, ինչի հետևանքով պատերազմը մենք ստացանք այն, ինչ որ ստացանք, որ Ռուսաստանը որոշ ժամանակ զերծ մնաց, չնայած ինքը առաջորդվանց է մեզ և զինել է, և ֆինանսավորել է, ինչ որ խնդիրներ ինքը լուծել է, բայց այդ իստերիան շատ դեպքերում օդ է։ Օրինակ իստերիայից մեկը տանում է մեր արտասահմանյան դեսպաներից մեկը, դիվանագետներից, որը ինքը անցել էր հակարտությունը ՆԱՏՕ-ի ռազմական քոլեջում։ Արապապյանի մեկ ակնարկում։ Թեկուզ ինքը, մենակ ինքը չէ, շատ մարդ կա, որ այդ ՆԱՏՕ-ի քոլեջով անցել են։ Եվ ես որպես որոշ բանով կապ ունեցող հատուկ ծառայությունների, իր մեխանիզմի աշխատանքին գիտելիքներին, կարամ հստակ ասեմ, որ բացառում է այդ մակարդակի մարդկանց, որը անցնում են դպրոցը, իրենց չփորձել վերբավայց անելը, հավաքագրելու համար մեկից մեկը, բոլորս մարդ ենք, բոլորս ունենք իրենց թույլ տեղերը, և թույլ տեղերը մշակելով հատուկ ծառայությունները հասնում են իրենց նպատակին, որը սենց կանտեն կարող է շատ մարդկանց հենց ստացականները հայտնվի ասպարեզում, այդում և Ռուսաստանում։ Իսկ ով կարա ասել, որ Ռուսաստանը հանկարծակի վաղը բան չի անում, բոլոր այդ նյութերը հրապարակի, այդում և ՆԱՏՕ-ի նյութերը։ Դրա համար էլ անհանգստացած են, կարծում եք։ Միանշանակ, ոչ մեկին ձեռ չի տալ, որտեվ Ռուսաստանը, երբ որ օգնեց ըստ Հայաստանում, ասենք, դեմոկրատիայի վերականգնման հարցին, ինքը կարող է և պահանջի։ Սորոսի ոմակն էլ նույն ձևի։ Եկեք պահանջենք մի հատ 12 թիվը, հունվարի 12-ի դեպքերը, Պերմյակովի սպանությունը հայ ընտանիքին։ Այն ժամանակ ինչ էր կատարում Լենականում։ Լենականում պահանջում էին հարձակվել 102 բազայի վրա, պահանջողները սորոսականներն էին, և դաժե օր կար նշանակված, երբ են հարձակվելու։ Թերթի մեջ բանը ցանցայինով հրապարակում տվեցինք, որ Պերմիկովը իր ընտանիքով պատկանում է ամերիկյան աղանդին և մինչև ծառայություն գալը, որը ինքն է գրեց խնդրում ինձ տեղափոխել Հայաստան, ինքը եղել է Ամերիկայում, նկարներով մոր, հոր, ծիսակատարության ժամանակ, տվյալներով, որը մենք ստացանք ավելի շատ, քան Ռուսաստան հատուբանը, քնչական մարմինները ստացան։ Երբ որ դա հրապարակվեց, այդ աղմուկը արդեն սկսեց իջնելը, ու կհիշենք, որ միանգամից ձեները կտրվեց։ Ցանցում շատ կա այդ նյութերը,
Մանանդ մեր կողմից հրապարակված ամբողջ Ռուսաստանը եւ Եվրոպան սկսեն հրապարակել։ Պանովեն, այսօր ինչ առաքելություն են կատարում, հա, այդ ուժերը, այսպես ասած։ Նույն ձեւը դեստաբիլիզացիա։ Հայաստանը ձեռնատու դեստաբիլիզացիա եւ շատ կառույցներ, որոնք ֆինանսավորում են արտասահմանից, ոչ Ռուսաստանից, իրենց նպատակն է 102 բազան ռուսական ծորկերը Հայաստանից հանելը։ Երբ որ անեցին, ասում են հայերը դե Թումանան, հայերը ինչ հայերն են, բայց պետություն չի լինի։ Հայկը մնա որպես ազգ, բայց պետություն որպես պետություն արդեն չի լինի։ Դրան են ուզում կործանել մեր հայ ազգի պետության պրոցեսը։ Մեր մոտ Կոտորացի թանգարանում մտել են ևս մարդիկ, որոնք ընդհանրապես հայության պրոցեսի հետ, հայ գաղափարների Կոտորացի բան հետ շատ քիչ կապ ունեն։ Մենք ունենք անձ, բոլորիս հայտնի, ժամանակին ղեկավար ա եղել, իր տղեն բանակից փախել ա, քրեական գործարարություն ա, ամուսնացել ա մի աղջկա հետ, որ ազգությամբ հայ ա, բայց Ամերիկայի ծառայի աշխատող ա, ու ինքն էլ ա դարել ծառայի հետ կապ ունեցող։ Հիմա իրենք տեղափոխվել են Վրաստան, Վրաստանում ցելը կառույցը բացել, մեդիա կառույց, կին աշխատում Ամերիկայի դեսպանատունում, որոշ գործարանում հենց այդ ԿՀՎ-ի գոբաներով, խնդիրներով, և ստացում այս հետ, որ մայրները գտնում Հայաստանում և դեմքը։ Իրան որպես մասնակեր ժամանակին որոշ մարդիկ հարգում էին։ Մնում էր ավելացնել, որ Խառատյանների ընտանիքի մասին է խոսքը։ Միանշանակ, դուք միանգամից արդեն բանը կռահեցիք։ Ու դա մենակ դա չի, ես իմ պրոֆիլով հրապարակեցի մեր Հայաստանում Ամերիկայի դեսպանատան հատուկ ծառայությունների աշխատողների ցուցակը նկարներով, կենսագրականով, պաշտոնով, ոչ մի արձագանք միջարցելու չկա, ոչ ամերիկացիների կողմից, ոչ մեր կողմից։ 44 դիվանագետից մեր մոտ հրապարակված 24-ը հատուկ ծառայությունների ներկայացուցիչների։ Երեք հատուկ ծառայություն, մեկը ԱՄՆ, դա ռադիո հետախուզությունը, մյուսը ՑՌՆ-ն և երրորդը ռազմական հետախուզությունը, որը վերահսկում է Հայաստանում բիոլաբորատորիաները։ Դոյս մեր բիոլաբորատորիա վերահսկող ամերիկյան ռազմական հետախուզության պրոցեսը։ Պարոն Ամարյան, դոյս իրանք դիտում են բիոլաբորատորիան որպես զենք։ Ստացվում է, որ պատերազմը միակ աղետը չէր, որ տեղի ունեցավ եւ այդ ամենը ես էլ եմ կրկնում, շատ ցավալի է։ Մենք փաստորեն ներսրոդրությամբ կորցրինք մեր 3 սերունդ 2000 թիվ, 2001, 2002 թվականի։ Բացի այդ սերունդներից մենք կորցրեցինք, դեռ ունեցանք հոգեկան խանգարում ստացած մարդիկ։ Եվ սա արտաքին թշնամուն ինչ էր միայն անում։ Այ ցանկացած կորուստ մարդու վրա ազդում է։ Եկեք միայն սենց նայենք։ Մենք ունեցանք 88-ը թիվ երկրաշարժ, ոչ մի հոգեբան ժողովրդի չաշխատեց։ Դրանից հետո ունեցանք 96 թվի ազգային ժողովի վրա հարձակումը եւ այլ եւ այլ, եւս ոչ մեկ բան չարեց։ 99 թվին մենք ունեցանք ազգային ժողովի հարձակումը սպանելով 11 հոգուն, Վազգեն Սարգսյանին եւ մնացածներին, եւս ոչ մի բան չունեցանք։ 2008 թվականին ունեցանք 14 հոգի զոհ, եւս բախումը ժողովրդը ժողովրդի հետ, ու եւս բան չեղավ։ 2016 թվականին եւս ոչ մի բան չեղավ։ 2020 թվականին եւս ոչինչ չի աշխատում։ Հիմա ճիշտ է, նախկին Պաշտոնյանը անձանցից Դավիթ Կարապետյանը ստեղծեց իր շին խմբեր հոգեբաների, որոնք աշխատում են մահացածների, բայց մենակ մահացածներով չի, ընտանիքների հետ պետք աշխատի։ Եթե պատկերացնենք ցենտ թվաբանությունը ինչ որ հրապարակում է ԶԼՄ-ներում, մոտ 6000 զո, 13000 վիրավոր,
Դա արեց 20,000, ամեն մի ընտանեկում 10 հոգի գոնե մարդ կլինի բարեկամությունը։ Դե բազմապանակ 200,000, որը կարիք ունի հոգեբաների։ Մենք այդ ծառայությունները չունենք, մարդկանց հետ չեն կարում աշխատել, մարդիկ չեն կարում դրան։ Մինչև այսօր թվերն էլ հստակեցված չէ, ըստ ձեզ ի՞նչ խնդիր է սա լուծում, որովհետև արդեն ի՞նչ, ամեն ինչ հայտնի է, հա՞։ Որտեղ ժամանակին Ղարաբաղում, երբ որ զոհերը շատ-շատ էին և համաճարակ չտարածվելու բանով, քանդում էին փոս և բոլոր դիակները լսում էին այդ փոսերի մեջ, ըստ բաների։ Դե եթե Ադրբեջանը լինի նարը, բարձա և մեր դիակներն է կաղող անտենեցնում, շատերին դեռ չգտնեն։ Սա է, որտեղ ժամանակին չուրմի տեղ թաղել են։ Կարծում եք արհեստական օրեն չի ձգձգվում այս պրոցեսը նաև մեր կողմից։ Հա, ես համարում ամեն մարդ պետք է զբաղվի իր մասնագիտական գործունեությամբ։ Եթե ես հարցնա, պետք է զբաղվեն մասնագետները։ Ջելիտանտություն չպիտի անեն։ Իսկ հիմա մեր մոտ ինչ է, ստեղծելու են, որ հարազատներն են գնում Ղարաբաղի տարածքով մանկալի իրենց երեխու դին։ Պատկերացնու՞մ ես, դա ինչ արդեն շեղում է դառնում մարդու մոտ։ Ու ինչ հարճվանքով ադրբեջանցիները իրենց կդիմավորեն, ձերկառնեն և այլը, այս խնդիրները շատ-շատ այլն են։ Ելքերը որն եք տեսնում այսօր, հա, ունենք դեռևս չավարտված պատերազմ։ Ելքերը ես գտնում, որ հիմա մենք պետք է ամենաառաջնահերթ վերականգնվենք, վերականգնենք մեր պետականությունը, մեր բանակը, դա ամենաառաջինը, մեր հոգեբանությունը, ես չեմ ընդունում, որ մենք պարտված ենք, ես պարտություն հասկացողությունը, դա կլինեն ժամանակ, երբ որ արդեն այս մտակաղի մեջ պարկած լինում, արտահասեղ ապարտվելը մեռել է։ Մենք հլա պետք է վերականգնվենք։ Առաջինը, մոռանալով ամեն ինչը, փակելով սաղդարները, մենք պետք է վերականգնվենք։ Մենք պետք է մեր հարաբանի ընկերական հարաբերությունները այն պետություններից, որ մեզ ծանր պահին մեր կողքին էին, ու մեզ միշտ օգնել են ամբողջ պատմություն, սկսած 1818 թվականից, դաժա լավ լի շուտ է, 1700, Ռուսաստանի հետ մենք մեր պետք է կապերը վերականգնենք, չփորձենք իրանց, այն որ ասմա փոքր պետու ասմա բանկարը, այ մոյս կզնա այդ անասիներ, սա ուղա այդ նասլանա, այ մենք ենց մա այդ վիճակում չպտի լինենք, ընկերությունը, հարևանությունը պետք է լինի սերտ, պետք է մտնել կազմի մեջ Ռուսաստանի, ես դա էլ չեմ ընդունում։ Մենք պետք է Ռուսաստանի հետ ունենանք մեր պայմանագիրը, որտեղ մենք պետք է ունենք արժանապատիվ պարտներ, այս է կարևորը։ Միևնույն է, մարդիկ չեն ընկալում ու էլի գրելու են, հա, բա մեր անկախությունը և այլն և այլն։ Անկախությունը, որ մարդիկ են գրում, ովքեր պայմանագիրը լինում, անկախությունը մենք չենք կպնում, անկախությունը ոնց կար, մեր մոտ նույն ձևի մնում է։ Եվրախորհուրդը որ ստեղծվել է, Գերմանիան կորցրել է իր անկախությունը, Ֆրանսիան կորցրել է անկախությունը, Իսպանիան, Իտալիան, այդ նույն մեխանիզմը մենք պետք է Ռուսաստանի հետ, Բելարուսի հետ, ոնց որ Բելարուսն է Ռուսաստանի հետ, միջպետական պայմանագրի հիման վրա մենք իրար համագործակցելով իրար հետ աշխատում ենք, դա վատ բան չի։ Վատը կներ նա, եթե մենք մտնենք պրոստը Ռուսաստանի կազմում, ինչ-որ մի մարզի կարգավիճակով։ Այն ժամանակ մենք կորցնենք այդ ամեն ինչը։ Բայց հիմիկվա այս շարժումը, որ ստեղծվել է, ալյանս կուսակցությունը, առաջնահերթ, ինքը նույնն է պնդում, որ մենք պետք է պայմանագրով մեր արժանապատվությունը պահելով համագործակցենք Ռուսաստանի հետ։ Շարժումը նույնն է պնդում, որ մենք պետք է նույն ձևի պայմանագրով պահենք։ Այն ինչ որ տարածում են, ես էլ եմ ասում, դա պետք է տարածեն, որտեվ այն մարդիկ, որ դեմ են այդ կառույցներին ու այդ մեխանիզմին, նրանք պետք է ամեն մի անուն կպցնեն, սա է խնդիրը, իսկ չպտի արվի, պետք է հենց այսօրվա դրությամբ ժողովուրդը կարողանա հասկանա և ստանա ճշգրիտ տեղեկատվություն։ Ուսումնասիրություն ձեր մա, ժողովուրդը չի ուզում հինը, ժողովուրդը չի ուզում այսօրվանը։
նորներ հայերսվածության նորի նկատմամբ վախով են մոտ կանում, որտեվ ամեն ինչի պիտակներ կպցնում են այդ նորին։ Որոմա հաշվի առնելով պետք է հասկանալ իրենց ծրագրերը ու նայել, որ դա բանալի։ Շարժման մեջ կան մարդիկ, որ օրինակ ներխուժել են, ասենք, թե ասում են, որ մենք պետք է խնդրենք, ասենք, այս մարդու, որ ինքը գա նախագահ, գներեք այդ մարդու հետ կապված, մարդ իր առանց կուսակցությունը դուր չի գնա այնտեղ, բայց ստեղ գնումա բան, համագործակցություն Ռուսաստանի հետ, համաձայն պայմանագրի պահելով մեր արժանապատվությունը։ Մենք պետք է ստեղծենք, վերականգնենք մեր բանակը, մենք պետք է վերականգնենք մեր պետականությունը, դիվանագիտությունը և մեր իշխանական մարմինները։ Այդ ժամանակ նոր մենք կստանանք այն, ինչ որ կա։ Ժողովուրդը կարողանալու է հացը չորից տարբերել, հաշվի առնելով, որ լրտեսներն աշխատում են, աղանդավորները իրենց հերթին գործում են։ Դա արդեն ԶԼՄ-ների աշխատանքն է, որը պետք է հարաբերակավ ժողովրդին տրամադրել ճշգրիտ տեղեկատվություն։ Ճշգրիտ, որ նույն ձևի բոլորը չընկնենք այդ ֆեյքերի հետևից։ Պարոն Ամարյան, մենք խոսել ենք նաև աղանդավորների մասին, հա, որ պատերազմներից հետո սովորաբար նրանք շատ ակտիվ աշխատում են հենց այն խոցելի խմբերի հետ, որոնք դինում է պատերազմի հետևանքով, հիմա ինչ իրավիճակ է։ Աղանդավորները միշտ աշխատել են խմբերի հետ, որոնք բացի են, որ խոցել են, ընկճված վիճակում են, դա Բերդի հետ են աշխատել կալանավորների հետ, կալանավորների ընտանիքների հետ են աշխատել, հիմա իրենք սկսեն աշխատել զովացների ընտանիքների հետ, վիրավորների հետ, ընտանիքների անդամների հետ, ոչ դա ավելացնելու է իրանց բանը։ Դեռ 5 տարի առաջ ես հրապարակել եմ, որ մոտ կրոնական կառույցի հետևորդները մոտ 350,000 են։ Հիմա այս վերջի 2-3 տարվա մեջ իրանք այսինց ոնց ասում են, ռուսի ասած ճիշտ ниже травы։ Ինչո՞ւ է սա պայմանավորված։ Դա պայմանավորված է, իրանք հանգիստ իրանց գործերը անում են արդեն թաքնված պրոցեսով, քանի որ մեծ մասը կա և կառավարության կազմում մեջ։ Առողջապահության նախարարի ամուսինը հայտնի դարձավ Ռեմա եկեղեցու հետևորդը, Ռեմա խարիզմատիկ եկեղեցի է, դա համարվել է որպես աղանդավորական կառույց։ Դե, սա հետևանք կունենա ձեր ժամանակին նախարարի աշխատանքի վրա։ Ինքը եղել է փոխնախարար ամուսինը։ Եթե միասին համերաշխապում, ուրեմն կաստի։ Ես չեմ կարծում, որ կանիկա ամուսնու դեմ գնա կամ ամուսինը կնաշտա։ Բայց որ դա կաստի, միանշանակ։ Շնորհակալ եմ հետաքրքրվածի համար։ Հանդրեմ։